հաստեր Ջալալ Հարությունյանի մասին Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանagroվ Արցախի պաշտպանության բանակի հրամանատար գեներալ մայոր Ջալալ Հարությունյանին շնորվել է գեներալ լեյտենանտի զինվորական կոչում։ Ջալալ Հարությունյանը ծնվել է աշկերանի շրջանի Բարդարա Գյուղում 1981-ից 1991 թվականներին սովորել է Նույնգյուղի միջնակարգ դպրոցում։ 1999 թվականին ընդունվել է Սանկտ Պետերբուրգի ռազմական ակադեմիա, որն ավարտել է կարմիր դիպլոմով։ Դպրոցն ավարտելուց անմիջապես հետո միացել է Արցախի համար մղվող ազատագրական պայքարին։ 1992 թվականի նոեմբերի 5-ից ծառայում է Պաշտպանության բանակում։ 1992-ից 2018 թվականներին Պաշտպանության բանակի Տարբեր զորամասերում միշարք հրամանատարական պաշտոններ։ Հրետանային հետախուզության պետի օկնական, հրետանային հետախուզության պետ, հրետանային դիվիզիոնի շտաբի պետ, Զորամասի ուսումնական հրամանատար, գնդի հրամանատարի տեղակալ, գնդի հրամանատար, մի որման հրետանու պետ, պաշտպանական շրջանի հրամանատար, միավորման հրամանատարի տեղակալ շտաբի պետ, միավորման հրամանատար։ 2016 թվականի հունիսի 14-ին Բակո Սահակյանի հրամանagroվ Ջալալ Հարությունյանը նշանակվել է ԼՂՀ պաշտանության բանակի Զորամասի հրամանատար։ 2018 թվականի դեկտեմբերի 14-ին ԱՀ նախագահի հրամանagroվ նշանակվել է պաշտանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ։ Պարգևատրվել է մարտական ծառայություն հaryanik-ին մատուցած ծառայությունների համար 2-րդ աստիճանի Գարեգին Նժդե, Անդրանիկ Օզանյան, Մարշալ Բաղրամյան, Դրաստամատ Կանայան, մարտական հերթապահության համար առաջին աստիճանի Նելսոն Ստեփանյան,ambassir ծառայություն առաջին, 2-րդ, 3-րդ եւ 4-րդ աստիճանի եւ այլ բետական ու ղերատեսչական մեդալներով։ 2018-ից 2020 թվականներին զභաղեցրել է ՊԲ հրամանատարի առաջին տեղակալ շտաբի Պետի Պաշտոնը։ 2020 թվականի փետրվարի 24-ից ԱՀ Պաշտպանության նախարարն է։ 2019 թվականի հուլիսի 8-ին ԱՀ նախագահի հրամանագրով ստացել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ 2020 թվականի հունիսի 8-ի ԱՀ նախագահի հրամանագրով նշանակվել է ԱՀ Պաշտպանության նախարար՝ Պաշտպանության բանակի հրամանատար։ Ջալալ Հարությունյան Նանկուսակցական է, ամուսնացած է ու ունի 3 զավակ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետամուտ լինելով հանցավորության դեմ ուղղված պայքարի օրենքով իրեն վերապահված գործառույթների անշեղ կատարմանը, հետևողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ իրականացված մեծածավալ քննական եւ դատավարական գործողությունների, ինչպես նաեւ համալիս օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում, բարձել է, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության գոչումով գնդապետ բարձրաստիճան պաշտոնատար Անձը ունենալով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների նկատմամբ վերահս և ստուգումներ իրականացնելու գործառույթ Պաշտոնից բախող հերինակությունն ու դիրքն օգտագործելով Ժամկետային զինվորական ծառայող ԴՀ-ի օկտին Ակնհայդ Ապորինի գործողության այնը առանց բավարար շինքերի նույն զորամասի մեկ այլ ճորաբաժանում տեղափոխելու համար 2020 թվականի սեպտեմբերի 13-ին վերջինիս Մորից անձամբ պահանջել է խոշոր չափերի 975340 ՀՀ դրամին համաժեք 2000 ԱՄՆ դոլար գումար կաշարկ, որից 490000 ՀՀ դրամ գումարը ստացել այդ հաջորդ օրը Աջարաբեդ Կայքի իր օկտահաշվին փոխանցման եղանակով Բացի այդ, նույն պաշտոնատար անձը Պաշտոնից մփոխ հերգնակությունն ու դիրքն օգտագործելով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պարագայում հայտարարված զորահավաքի պայմաններում զորահավաքային զինվորական ծառայության զորակոչված եւ Հայաստանի Հանրապետության տարածքում տեղակայված զորամասերից մեկում նախնական զինվորական պատրաստություն անցնող զորահավաքային զինվորական ծառայության մեջ գտնվող ՅՏԻ օկտին Ակնհայտ ապորինի գործողության այնը առանց բավարար շինքերի ռազմական ական գործողությունների կատարման վայրերում տեղակայված զորամասեր ծառայության ճuğարկելու համար 2020 թվականի նոյեմբերի 7-ին միջնորդի միջոցով ՀՏ-ի ծնողներից պահանջել է առանձնապես խոշոր չափերի 1.234.350 ՀՀ դրամին համաժեք 2500 ԱՄՆ դոլար գումար կաշարք, որից 987.470 ՀՀ դրամին համաժեք 2000 ԱՄՆ դոլար գումարը ստացել է Նույնորը Նույն անձը Շարքային գազմի պարտադիր զինվորական ծառայության 2020 թվականի զմերային զորակոչի ընդացքում ՄԳ-ի worthun, ՌԿ-ի ցանկալի վայրում ծառայության նշանակումը կազմակերպելու համար աշտոնեական դիրքն օգտագործելով միջնորդել է համապատասխան պաշտոնատար անձ ՌԿ-ի օկտին նպաստելու այդ հարցի ղեկավարմանը, որի դիմաց պաշտոնատար անձը 2020 թվականի դեկտեմբերի 17-ին վաղանջել է առանձնապես խոշոր չափերի 5.244.200 ՀՀ դրամին համաժեք 10.000 ԱՄՆ դոլար կաշառքի գումար։ Այդ կապակցությամբ կաշառք տվողի եւ կաշառք ստացողի միջև կաշառքի շուրջ համաձայնության գալու նպաստելուց հետո պաշտոնատար անձը ստացել է կաշառքի գումարը։ Հիշյալ պաշտոնատար անձն իշխանությունից բխող հերինակությունն ու դիրքն օգտագործելով մեկ այլ ժամկետային զինվորական ծառայող ՎՀ-ի օկտին ակնհայտ ապօրինի գործողության այնը առանց բավարար հիմքերի մեկ այլ զորամաս տեղափոխելու համար 2021 թվականի հունվարի 6-ին վերջինիսորից անձամբ ողանջել է խոշոր çapերի 1 միլիոն ՀՀ դր որը 2021 թվականի հունվարի 7-ին եւ 8-ին համապատասխանաբար 350000 ՀՀ դրամ եւ 650000 ՀՀ դրամ չափով կրկին ստացել է Աջարաբեդ Կայքի իլ օկտահաշվին փոխանցման եղանակով։ Նշված անձի գործողությունները չեն սահմանափակվել միայն ժամկետային եւ զորահավաքային զինծարայողների օկտին գործողություններ կատարելու համար, կաշառք ստանալով։ Վերջինս Պաշտոնից բախող հերինակությունն ու դիրքն օկտագործելով ՀԱԻ օկտին գործողության այն է զինվորական հոսպիտալում աշխատանքի ընդունելու հարց նիստ անոթ պաշտոնատար անձանց միջոցով լուծելու ինչպես նաև նրանց պայական կոչում շնորհելուն նպաստելու համար անձամբ պահանջել է առանձնապես խոշոր չափերի 1.389.850 ՀՀ դրամ կաշարկ Միևնույն ժամանակ նախաքաննական մարմնի դրամատրության տակ կամ բավարար փաստական տվյալներ, որ բացի կաշառք ստանալու վերենշված դեպքերից արգա են նաև նույն բարձրաստիճան պաշտոնատար անձի կողմից պաշտոնեական լիազորությունների չարաշահման այլ դեպքեր։ Մասնավորապես պաշտոնաթար անձը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դերության պարագայում անձնական շահագրգռվածուց ելնելով Սյունիքի մարզի Խնձորես քաղաքում տեղակայված զինվորական հոսպիտալում գտն 30 զորահավաքային զինծարայողին Երևան վերադարձնելու նպատակով Իր պաշտոնից բախո խերինակությունն ու դիրքն օգտագործելով անցնելով պաշտոնեական լիազորությունների սահմանը 2020 թվականի հոկտեմբերի 22-ին զինծարայողի հերամանատարության միջոցով կազմակերպել է վերջինիս վերադարձը Երևան քաղաք, որն էական վնաս է պատճառել տվյալ զինվորական ստորաբաժանման ծառայության իրականացմանը եւ դրա արժեվ դրված խնդիրների կատարման բնականոն ընթացքին խախտվել է ստորաբաժանման մարտական հաշվարկը, որից հետո պաշտոնից բախո խերինակությունն ու դիրք սյունն ու դիրքն օգտագործելով նույն զինծարայողի օկտին ակնհայտ ապորինի գործողության այնը վերջինի ցետագա ծարայությունը սյունիկի մարզում տեղակայված մարտական ծարայություն ճիրականացնող թիկունքային աշխատանքներ կատարելու համար նախատեսված զորամասում կազմակերպելու համար 2020 թվականի հոկտեմբերի 26-ին վերջինից անձամբ պահանջել է խոշոր çapերի 300000 դրամ գումար կաշարկ Այս ամենով հանդերց՝ Տվյալանձը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դերության параգայում անձնական շահագրգռվածությունից ելնելով, ընկերոջ խնդրանքով Պաշտոնից բախող հեղինակությունն ու դիրքն օգտագործելով 2020 թվականի հոկտեմբերի 13-ին իրեն ցանոթ սپانերի միջոցով կազմակերպել է Արցախում տեղակայված Զորամասի Զորահավաքային 1-ալ զինծառայողի վերադարձը Երևան քաղաք, ապա տեղեկանալով, որ տվյալ Զորամասում զինծառայողն ընդգրկ գամլեկացների ցուցակում 2020 թվականի նոյեմբերի 1-ին միջնորդել են նույն Զորամասի սպաներից մեկին, որเปզի վերջինս Չեղարքի Զորահավաքային զինծառայողի փախստը եւ նրան նշանակի նույն Զորամասի թիկունքային համապատասխան ծառայություններում ինչը կատարվել է։ Այնուհետև նա տեղեկանալով իր ցանոցների ворտիներին, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Զորակոչային եւ Զորահավաքային համալերման ծառայության համապատասխան տարածքային ստորաբաժանման կոգմից ուղարկված ցանուցագրի եւ դրա հիմանքով նրան Զորահավաքային զին կանչելու մասին միջնորդել է համապատասխան պաշտոնատար անձանց նշված զորակոճիկերին հանել զորակոճիկերի ցուցակից, որի հետևանքով խախտվել է ռազմական դրության պարագայում հայտարարված զորահավաքի բնականոն ընթացքը։ Ավելին, այդ անձին 2020 թվականի դեկտեմբերի 13-ին դիմել է իշ ցանոթը եւ խնդրել միջոցներ ձեռնարկել, որเปզի լուսակերտում տեղակայված զորամասում ժամկետային զինվորական ծառայություն անցնող ворթուն ճուղարկեն առራchnագից։ Պաշտոնատարանը նշված Զորամասի սպայից տեղեկանալով, որ նշված զինծառայողին առաջնագից տանելու հրաման չկա եւ նա հաստատապես առաջնագից չի տեղափոխվելու, խափեության եղանակով գումար հապշտակելու նպատակով նշված հարց նիփր լուծելու եւ դրա համար գաշարք ստանալու պատրվակով 2020 թվականի դեկտեմբերի 17-ին պահանջել եւ ստացել է Զգալի չափերի 200000 ՀՀ դրամ գումար։ Քրեական գործի նախաքննությամբ ձերբերվել նաեւ նույն պաշտոնատարան ծի կոգմից Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության օրիկների համար դրամադրված առանձնապես խոշոր չափերի գույքի հապշտակություն կատարելու վերաբերյալ փաստական տվյալներ։ Վերենշված դեպքերի արդյունք Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հարուցված քրեական դորսի շրջանակերում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա վերմանը յենթարկվել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության կոչումով գնդապետ բարձրաստիճան պաշտոնատար Անձը, ինչ կազմվող կամ դրա հետ առնչություն ունեցող շուրջ 1 տասնյական զինկ, ովքեր ձերփակալվել եւ հարցակնվել են կասկադյալի դատาวարական ղարքավիճակում։ Նախաքննության ընթացքում կատարված շուրջ 1 տասնյակի ցավելի խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել է նաև տարբեր տեսակի ռազմամթերք, ինչպես նաև քրեական գործի համար նշանակություն ունեցող այլ նյութեր։ Ձեռնարկվում են համալիր միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները առերևույթ անցանկ կատարած անձանց ամբողջական շրջանակա պարզելու, նրանց արարքին համաժեք քրեաիրավական գնահատական տալու եւ արդյունքում Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի երկրորդ հոդվածով նախատեսված քննիվներն արձանավետ կենսագործելու ուղղությամբ Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է անմնացորդ կերպով կատարել հայրենիքի պաշտպանության սուրբ առաքելությունը, ցուցաբերել զինվորական պարտքի զգացողություն, ձերծ մնալ տարատեսակ խարդավանքների, այդ թվում գաշարքի միջոցով զինվորական ծառայության պարտականությունները կատարելուց խուսափելու կամ դրան օժանդակելու անթույլատրելի վարքագծից դրսևորելուց եւ միաժամանակ զգուշացնում է, որ հետևողական կերպով շարունակելու է իր լիազորությունների շրջանակում ձեռնարկել իրավիճակից բխող անդրաժեշտ միջոցառումներ նմանատիպ հանցավոր դրսևորումները բացահ Զինصارայողների համախմբվածության, մարտական պատրաստվածության, զինվորական կարգապահության կամ բանակի մարտունակության վրա բացասաբար ազդեցություն ունեցող անձանց հայտնաբերելու եւ նրանց նկատմամբ համալժեք քրեայ իրավական ներգործության միջոցներ կիրառելու ուղղությամբ եւ զգուշացնում է, որ նկարագրված հանցավոր արարքները դասվում են ծանր հանցագործությունների շարքին, որոնց համար նախատեսված է բացառապես ազատազրկման ձևով պատիժներ։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալական օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։